Բայց այս պարագայում մենք ստանանք հնարավորություն։ Այնուս պարագայում մենք հնարավորություն չենք ունենա։ Հասկանալու շնորհակալ եմ։ Իզաբելա Հովանիսյան, Կենտրոն հեռուստաընկերություն։ Պարոն Վարչապետ, Ադրբեջանն ու Թուրքիան օրերս նորից զորավարժություններ էին անցկացնում եւ ակնհայտ է դառնում, որ խաղաղության օրակարգը շինծու է։ Մեր ռազմատեխնիկան համալրելու մասին վերջին ամիսներին առավել հաճախ գրում են միջազգային զանգվածային լրատվամիջոցները, մասնավորապես նշվում է Իրանը, Հնդկաստանը, նաեւ զենքերի անուններ հրապարակվեցին։ Կա արդյոք նման գործընթաց եւ ինչ փուլում է։ Ես չեմ կարծում, թե առնվազն մեծ մասը այդ հրապարակումների բարի նպատակներով են արվում, կամ առնվազն չեմ կարծում, որ այդ հրապարակումները մեր գործին որևէ օգուտ տալիս են, և չեմ կարծում նաև, թե մենք հրապարակային պետք է հիմա քննարկենք մեր բանակի սպառազինության և տեխնիկայի համալրման հարցերը, այն որ մենք անվտանգային ոլորտում ունենք շատ լուրջ պրոբլեմներ, դա փաստ է, որը հնարավոր չի ժխտել, բայց այն որ մենք անում ենք ամեն ինչ այդ պրոբլեմները լուծելու համար, դա էլ կարծում եմ ակնհայտ է դառնում գոնե այն թվերից, որ դուք կարող եք հրապարակային տեսնել Հայաստանի Հանրապետության պետական բյուջեում և 2022 թվականի կատարողականում և 2023 թվականի պլանավորվածում։ Բայց ես ձեզ ուրիշ բան եմ ուզում ասել, որ մենք պետք է նաև այդ տրամաբանությունից դուրս գանք, որ իհարկե մեր տարածաշրջանի խաղաղության համար մեր զինված ուժերի մարտունակությունը շատ կարևոր է, բայց նաև պետք է հասկանանք, որ առանց մարտունակ բանակի խաղություն հնարավոր չէ, բայց միայն մարտունակ բանակով նույնպես խաղություն հնարավոր չէ, որովհետև ինչքան էլ որևէ բանակ մարտունակ լինի, կգտնվեն ուրիշ բանակներ, որոնք ավելի մարտունակ են, և մենք պետք է դուք ասցիք խաղաղության օրակարգը ինչ է շինում, խաղաղության օրակարգը գիտեք չի կարող շինծու դառնալ այն առումով, որ ինքը իրողություն չէ, որը մեկը չի կարող ժխտել, որ խաղաղության օրակարգը անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետության համար և ընդհանուր առմամբ։ Ես նկատի ունեմ, որևէ իրադարձություն մեզ չպետք է շեղի այդ անհրաժեշտությունից և տեսլականից, և մենք շահունակելու ենք գնալ, այդ թվում զորավարժությունները, ռազմական բնույթի սադրանքները, իրանք նաև ինչ նպատակ կարող են ունենալ, խաղաղության օրակարգը շինծու, հռչակելու, հայտարարելու, օրակարգից հանելու նպատակ կարող են ունենալ, այս դիտանկյունից էլ պետք է նայեն, բայց այն որ Ադրբեջան շարունակում է ագրեսիվ քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ, դա ակնհայտ է, բայց նաև ակնհայտ է հետևյալը, ես ձեզ 1-2 նրբություն բացահայտեցի, օրինակ երբ որ մենք խոսում ենք Լեռնային Ղարաբաղի մասին, Ադրբեջանը դա ընկալում է որպես ոտնձգություն իր տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ, և ապացույց այն բանի, որ Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչում և մտադիր չէ ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, և հետևաբար դրանից զարգացնում են այն խոսույթը, որ եթե տենց է, մենք էլ Հայաստանի տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում, դրանից էլ մենք այլ հետևության ենք գալիս, ասում ենք, որ Սոտ Խոզնավարից սկսած և սեպտեմբերի 13-ի նախորդ տարվա նոյեմբերի 14-ից 17-ի ոտնձգությունները հիմք են տալիս ենթադրելու, որ Ադրբեջանը չի ճանաչի երբեք Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ընդհակառակը նպատակ է դրել նորանոր տարածքային նկրտումների ցույց բերելու
Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Հիմա նրանք հայտարարում են, որ Հայաստանից Հայաստանում ժամանակին բնակված ադրբեջանցիների մարդահամար են անում։ Մենք էլ ենք անում մարդահամար, մենք էլ Բաքվից, Սումգայիթից, Գետաշենից, Շահումյանի շրջանից եւ այլ տեղերից բռնագաղթած հայերի մարդահամար ենք իրականացնում։ Ընդ որում նաև հաշվարկներ ենք անում, թե նրանք այդ իրենց դեմ կիրառած բռնությունների հետևանքով ինչքան նյութական վնաս են կրել։ Բայց նաև մենք պետք է հասկանանք, որ այստեղ շղթա է գործում։ Եվ մենք պետք է հետևյալը ասենք, հիշում եք 2020 թվականին խոսք գնաց նրա մասին, չգիտեմ ոնց, չեմ էլ հիշում ոնց ծագեց այդ խոսույթը, եւ նույնիսկ հարց առաջացավ, խորհրդանում էլ ինձ հարց տվեցին, թե հիմա թուրքերը մեր թշնամիներն են, թե մեր թշնամիները չեն, որովհետեւ իմ մոտեցումը այդ հարցին հետևյալն են, որ կարևոր արձանագրում է հետևյալն է, կա պատմական իրողություններ, որը ուզենանք էլ չեն կարող փոխել, բայց այդ թշնամանքի զգացումը պետք է կառավարվի, թե չպետք է կառավարվի, մենք կարծում ենք, որ պետք է կառավարվի։ Եվ էդ էլ եկեք ասենք, Ադրբեջանը համարում է, որ ինքը ռազմական հաջողության է հասել, եւ այս ռազմական հաջողությունը պետք է զարգացնի առավելագույնը ստանալու համար։ Եվ ընդ որում նրանք դա դիտարկում են հետևյալ տրամաբանությամբ, որ իրենք մեր, այսինքն Հայաստանի կամ հայկական կողմի կամ Լեռնային Ղարաբաղի սխալը պետք է չկրկնեն, երբ որ 94 թվականին մենք ըստ էության ունեցանք ռազմական հաղթանակ, բայց հետևական չգտնվեցինք այդ հաղթանակի արդյունքները արձանագրելու գործում, հիմա նրանք կարծում են, որ այն ժամանակվա սխալներից Լեռնային Ղարաբաղի կամ Հայաստանի պետքա դասեր քաղեն եւ նույն կերպ չվարվեն։ Մենք պետք է այս ամբողջ պատկերը ճիշտ հասկանանք։ Սրանից իմիջայելով ձեր գնահատականը չի փոխվում, եւ ոչ ձեր հնչած ոչ մի գնահատական չի փոխվում։ Իմ ասած այլ բան է, մենք առաջին մակերեսից հետո պետք է մյուս հարթություններն էլ հասկանանք եւ ճանաչենք։ Օրինակ մենք պետք է հասկանանք, թե ինչպես են փոխվել եւ ինչու են փոխվել Ռուսաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները։ Ինչ է դա նշանակում եւ ինչ կարող է նշանակել մեզ համար։ Ինչպես են փոխվել եւ ինչու են փոխվել Ռուսաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունները։ Եվ դա պետք է հասկանանք, թե դա ինչ ազդեցություններ ունի մեզ վրա, բայց մեծ հաշվով մեր մոտեցումը ռազմավարական պետք է լինի հետևյալ, մենք մի հարցի պատասխանը պիտի տանք, մենք այս տարածաշրջանում ինչպես ենք մեզ դիրքավորում, մեզ դիրքավորում ենք որպես հարևան և գործընկեր, թե մեզ դիրքավորում ենք որպես օրինակ պայմանական բառապաշարով որպես ֆորպոստ, օրինակ, թե որպես պատմական արդարության մարտիկ, թե որպես մի պետություն, ով պիտի դասեր տա մյուս պետություններին, թե ինչպես ա պետք ապրել, ինչպես ա պետք ստեղծագործել, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Սրանք բոլոր ընտրություններ են, այսինքն այսպես ասած մենյու է, որից մենք պետք է ընտրենք, եւ մենք մեր կառավարությունը այդ ընտրությունը ինքը իր համար արել է, որը փաստ չի, որ մյուսների համար դա ընդունելի կլինեն, որովհետեւ մյուսներն է կարող են համարել, ասել, ուշացել եք, շուտ պետք է ընդունեիք այդ դերակատարումը, հիմա մենք այդ դերակատարումը չենք ընդունում։ Բայց ամեն դեպքում մենք պետք է այս իրավիճակում առավել խորագետ լինենք, որպեսզի կարողանանք մեր առաջ ծառացած մարտահրավերները հաղթահարենք։ Բայց տեսեք, մի բանաձև կա, որը կարծում եմ
բանաձև կա, որը կարծում եմ դեռ շատ վաղուցվանից մեր քաղաքական գիտակցությունը կանխորոշել է։ Մենք աշխարհով պիտի գանք տարածաշրջան, թե տարածաշրջանից պիտի գնանք աշխարհ։ Սրանք երկու տարբեր հայեցակարգեր են, եւ մեր պատմության մեծ ամասնությունը մենք աշխարհից եկել ենք տարածաշրջան։ Ես կարծում եմ, որ սա է անկյունաքարային խնդիրը, հարցը, որին մենք պետք է պատասխանենք։ Եվ ես կարծում եմ, որ այո, կառավարության ծրագրում մենք էտել ենք գրել, որ մենք առաջին հերթին տարածաշրջանից պիտի գնանք աշխարհ եւ ոչ թե հակառակ աշխարհից գնանք, ասենք գնանք թափով, գնանք մի հեռու տեղ, այնտեղից թափով վերադառնանք որպես տարածաշրջան։ Ոչ, մենք այս տարածաշրջանում պետք է ապրենք եւ էլի եմ ասում, եթե մենք մեր տարածաշրջանում մեր հարաբերությունները չփոխենք, մենք չենք կարողանա կառավարել սպառնալիքները, որոնք մեզ սպառնում են։ Բայց փաստ չի, որ միայն մեր ցանկությունը բավարար է։ Այստեղ մենք պետք է շատ ավելի ճկուն լինենք, քան մեզ թվում է, որ մենք կարող ենք լինել ճկուն։ Սրանք են իրողությունները, եւ այդ իրողությունների հետ մենք պետք է հարաբերվենք։ Սա էլ գործնականում ինչ է նշանակում, նա չի, որ պատրաստի նախաձայնություն եւ բանաձև կա գրած, որը հիմա պետք է հրապարակել։ Սա նշանակում է, որ ճգնաժամ է, եւ մենք այդ ճգնելու ճգնաժամը պետք է ընկալենք ոչ թե որպես բան խուճապ, տագնապ եւ այլն, այլ իրոք ճգնելու ժամ, ճգնելու, մտածելու, հասկանալու, ըմբռնելու ժամ։ Եվ իհարկե ձեր ինչ զորավարժություն ինչի մասին է, սպառնալիքը, իհարկե սպառնալիքը։ Մենք պետք է այդ սպառնալիքի հետ ճիշտ հարաբերություն կառուցենք, որտեվ այդ սպառնալիքը նաև սադրանքա, չէ՞։ Մենք էլի եմ ասում, մենք ավելի շատ ինքներս մեզ պետք է նայենք, քան ուրիշներին։ Մենք էս են շրջանա, որ մենք մեզ հետ ավելի շատ պետք է հարաբերվենք, մենք մեզ հետ ավելի շատ պետք է խոսենք, քան ուրիշների հետ։ Եվ ես եզրակացումն է, որ ինձ բերել այն են բանին, որ մենք այսօր այս ֆորմատով պետք է հանդիպենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Նաիրա Հովանեսյան ժողովուրդ օրաթարթ։ Պարոն Փաշինյան, դուք նախկինում մշտապես խոսում էիք բաց թափանցիկ կառավարման մասին, հանրության հանդեպ հաշվետվողականության մասին, և դա համարում էիք ձեր և ձեր քաղաքական թիմի սկզբունքներից, ամենակարևոր սկզբունքներից։ Այսօր դուք էր նշեցիք, որ երկար դադարից հետո, 2020 թվականի պատերազմից հետո, սա այսպիսի ֆորմատով առաջին հանդիպումն էր այդ միջոցների հետ։